Շարունակում ենք ծրագիրը եթերում ART-ի նորություններն են եւ ինչպես միշտ այս հատվածում հաղորդման մեզ է միանում վերլուծաբան Արմեն Չիբուխչյանը բարի ես եկել Արմեն ողջույն ուրեմն կսկսենք այսօր վազրույցը պարոն Քոչարյանի երկրորդ նախագահի տված ասուլիսից որը բավական մեծ աղմուկ է բարձրացրել այսօր հենց մի քանի ժամ առաջ եթե չեմ սխալվում խնդրեմ դե Այս ասուլիսն էլ հերթական անգամ ինչպես Քոչյանի մյուս ասուլիսները պարտադիր ինչ որ մի այնպեսի այդպես Արմեն, դե որ ինքը հրավիրում է ասուլիս, ուրեմն ասելիք ունի, չէ՞, ես էսպես եմ հասկանում։ Դե ասելիք ունի։ Որը ժամանակ մեկ կտակում։ Ասելիքը շատ պարզ է, ես ի դեպ իմ կարծիքով գտել եմ այս ասուլիսի ամբողջը, բան, այո, ասուլիսի ամբողջ մեխը, հիմքը ինչ է ինքը հրավիրել եւ ինչ էր ուզում ասել եւ ում էր ուզում ասել։ Բայց ինչևէ, սկսենք հերթականությամբ ըստ մտքերի։ Ուրեմն ներկայացնեմ հետեւյալը։ Գիտեք ինչ, ես ընդհանրապես սովորություն, գիտեք, շատ հազվադեպ եմ, եթե շատ մեծ ասուլիսներ են լինում, ինչ-որ կարևոր բաներ են հնչում, կամ եթե փորձ է արվում ժողովրդին մոլորեցնել, կամ խափել, կամ ինչ-որ ուրիշ ուղղությամբ տանել, իրար ես այդ ժամանակ ուղղակի ստիպած իմ պարտքն եմ համարում բացատրել, որպեսզի որևէ մեկին չհաջողվի մեր ժողովրդին խափել, խեղել, հնարավորինս ծուղակը չգնեն։ Այո, այո։ Դե թե չէ ասեմ ձեզ, ընդհանրապես ցանկություն չունեմ, որովհետև ես ինքս համարում եմ, որ ընդհանրապես այս մարդիկ պիտի քաղաքականության մեջ չլինեին։ Սա իմ անձնական տեսակետն է, դա չի ազդում իմ անշարժ վերլուծությունների վրա, բայց հաշվի առնելով Հայաստանի այսօրվա վիճակը, շատ օբյեկտիվորեն, որում մեծ ներդրում ունեն, այսինքն բացասական իմաստով նախկորդ բոլոր իշխանությունները, ինչ որ չափով նաև ներկաները, ինչ որ չափով։ Բայց ընդհանրապես վերակենդանացնել այս ուժերը եւ հիմա էլ լսել այն ինչ որ ուղղակի չգիտեմ, չի տեղավորվում իմ ուղեղում գոնե անձնապես, բայց սկսեն ներկայացնել հերթը։ Ուրեմն տեսեք, լրագրողը հարցնում է. Պուտինը 44 օրյա պատերազմից հետո երկու անգամ հայտարարել է, որ Արցախը Ադրբեջանի անբաժան մասն է։ Հարցնում է. Դուք համաձայն եք Պուտինի ասացի հետ եւ եթե ոչ, ապա ինչու չեք արձագանքել։ Պատասխան, իհարկե ես ամբողջ պատասխանը չցիտեմ, հիմնական մասն եմ անել, հավաստիացնում եմ, կոնտեքստից կտրված չի, հավաստիացնում հիմնականը փոխանցում եմ։ Ուրեմն, քանի որ հարցը ուղղված է իր արձագանքին, Պուտինի ասացին, ինքը ստեյուսը պետք է պատասխանի, ինչու ինքը չի արձագանքել Պուտին։ Իհարկե ինքը այդտեղ ասաց, որ ինչ գիտեք, ես չեմ շփվել, ինչ գիտեք, ինչ եմ ասել եւ այլն։ Ինչեւ առաջ գնալ, այդ հարցերը ինքը չի տալիս, որ իրեն պիտի։ Ոչ, ոչ։ Սա առաջ էր։ Հա, հիմա անկախ, ուրեմն բանկախտակիցներ։ Լավ խոսքա, իհարկե չեմ ուզում այսքան ուղղեմ, վիրավորական չընդունեք, բայց մի հատ լավ խոսք ասեմ, այդ վաղեր, որ էշը կաղեր։ Որտե մի ժամանակ կար այդ իր բանը նստում է, ինչ իր հարցերը ինքնն էլ շատ սիրուն պատասխանում։ Ընդ որում ես վստահ եմ, որ հիմա, չնայած դա ընդհանուրս պրակտիկա, ես վստահ եմ, որ Ամերիկայի նախագահն էլ, եթե ինչ-որ մեսիջ ունի փոխանցելու, վստահաբար ինչ-որ լրագրողի միջոցով կարողանում են այդ մեսիջը փոխանցել, ինչ-որ հարց, ինչ-որ պատասխան, բայց Հայաստանում դա տոտալ բնույթ էր գնում։ Հիմա էլ ես վստահ եմ, որ Քոչյանի ասուլքան, Քոչյանը մեդիա ունի, ստեղության, մեդիաներ բնականաբար հարցեր կլինեն, որ պատրաստված կլինեն նախորդ։ Բայց ինչևէ, հիմա հստակ Հայաստանում իրավիճակ է փոխվել եւ գոնե մեդիայի մասով ես կարող եմ ասել ազատ են մի բան էլ ավելին։ Մի խոսքով, եւ այսպես հիշեցիք հարցը, հարց է տալիս։ Պուտինը երկու անգամ ասել է, որ Արցախը Ադրբեջանի անբաժան մաս է։ Ինչու դուք չեք արձանքի պատասխան։ Նախ ասեցի, որ ասելա, որ ինչ գիտեք, ես շփվել եմ, այսինքն գցեց այն, որ անձնական շփումներում ինչ գիտեք ասել եմ, ինչ գիտեք չեմ ասել վիճակը, բայց նախ ասում է, որ 44 օրյա պատերազմից հետո թերևս Պուտինը Հայաստանի այդ տոտալ պարտության ազդեցության տակ է նման բան ասել։ Սա մեկ, այդ կարդարացնում է Պուտինին։ Այնուհետև ուրեմն ասում է, հարցի բովանդակությունը հիշում եք, եթե մեր երկրի իշխանությունները չեն արձագանքում Ալիևի եւ Էրդողանի հայտարարություններին, դուք կարծում եք, որ Պուտինին պետք է հակադարձ, Պուտինը պետք է հակադարձ, այսինքն Հայաստանի իշխանությունը Պուտինին պետք է հակադարձեն, եթե չեն հակադարձում Ալիևին կամ Էրդողանին։ Շարունակությունը ավելի հետաքրքիր։ Եթե Պուտինը տեսնում է, որ Հայաստանը չի արձագանքում Ադրբեջանին եւ Թուրքիային, ինչ է ինքը պետք է արձագանքի կամ ինչ է հայից ավելի հայ պետք է լինի։ Այսինքն նախ մի րոպե, եթե ճիշտ հասկացա, թե Հայաստանը չի արձագանքում, ինչու պիտի Պուտինը մեր փոխարեն արձագանքի։ Էս տեսեք հարցը ուր տարավ։ Ուրեմն հարցը հետեւյալն էր։ Պուտինը ասել է, Արցախը երկու անգամ ասել է, որ Արցախը Ադրբեջանի մաս է։ Ասում է, դուք ինչու չեք արձագանքել, համաձայն եք այդ տեսակետը, թե համաձայն չեք։ Սկզբից ասում է, որ բնականաբար փոխանակի ինքը ասի, ինչի մտածում, ինչի արձագանքի, ինչի չի արձագանքի, ասում է, Հայաստանի իշխանությունները չեն արձագանքում Ադրբեջանի իշխանություններին, ինչ որ պատերազմից հետո պարտված Հայաստանը, որին սպառնում էր, հիշում եք, ինչ Սյունիքի կորուստը։
Ասում է Ադրբեջանի եւ Էրդողանի ռազմատենչ հայտարարությունը Հայաստանը չի արձագանքում։ Հետո ասում է, բայց խոսքը նրա մասին, ասում է ինչ է պետք է Պուտինին արձագանքեր։ Խոսքը իր արձագանքի մասին է, բայց ինքը փոխում է իշխանությունների վրա։ Ճիշտ է ասում, շատ լավ, ընդունում ենք։ Հաջորդը, սա տարական մանիպուլյացիա է, ասում է, եթե Հայաստանի ղեկավարությունը չի արձագանքում Ալիևին կամ Էրդողանին, ինչ է Պուտինը պետք է հայից ավելի հայերնի արձագանքի Ալիևին կամ Էրդողանին։ Ինչ կապ ունի, մենք խոսում ենք նրա մասին, հարգելիներս, որ Պուտինը երկու անգամ ասել է, որ Ղարաբաղը Ադրբեջանի մաս է։ Այսինքն, չի եղել Ստալինի դավադրությունը Նարիմանովի հետ, չի եղել այդ գործարքը խայտառակ հուլիսի 5-ի, եթե չեմ սխալվում, թե հուլիսի 21-ի, ներողություն, եթե ամսաթիվը խառնում եմ։ Այսինքն, ասածս հետևյալն է, հարցն ու պատասխանը իրար հետ ընդհանրապես կապ չունեն։ Եվ ընդհակառակը, այսինքն դու այնպես ես զարմանում, կարծես դա բնորոշ չի պարոն Քոչարյանին։ Ուրեմն, հաջորդ վտանգավոր բանը, հիմա վտանգավոր բաներից եմ խոսում, ուրեմն Քոչարյանը մի քանի անգամ շեշտեց Key West-ը, ավելին ասեց, որ դա փայլուն փաստաթուղթ է Մադրիդի փաստաթղթի հետ միասին։ Ասում է, որ ինքը չի բանակցել որևէ տարբերակ, որով Արցախը կլինի Ադրբեջանի կազմում։ Ես չեմ տեսնում որևէ տարբերակ, Արցախը լինի Ադրբեջանի կազմում, որովհետև կհայաթափվի եւ ասում եմ, որ ամեն ինչ պետք է աներ, որ նման բան չլինի։ Երկրորդ մասի հետ ամեն ինչի հետ համաձայն եմ, բայց ասում եմ, ամեն ինչ պետք է անել է իրապարագայում։ Ես էլ եմ համարում, որ դուք էլ եք կարծում, ամեն ինչ պետք է անել, որ Արցախը չլինի Ադրբեջանի կազմում, իհարկե։ Բայց իր պատկերացմամբ ամեն ինչ պետք է անել է։ Եվ երբ որ այդ նույն նախադասության մեջ հնչում է, որ Key West-ը փայլուն տարբերակ է, եւ որ Key West-ով Արցախ անգամ, ասում է, դիտարկվել է, որ Key West-ով Արցախ անգամ կարող էր միանալ Հայաստանի, իսկ մենք հիշում ենք ինչի դիմաց։ Մեղրիի դիմաց։ Այսինքն այս մարդը ամեն ինչի սահմանը չի հասկանում։ Այսինքն չի հասկանում, որ Արցախի կարգավիճակի հարցում ընդհանրապես մեղրին Հայաստանի որևէ այլ տարածք ընդհանրապես չի կարող շեշտվել։ Այսինքն Արցախը փրկելու համար մենք չպետք է կործանենք Հայաստանը։ Եթե մենք կարող, այո, ամեն ինչ պետք է անենք, որ Արցախը փրկենք, եւ դա շատ նուրբ գիծ է, բայց ոչ Հայաստանի հողային տարածքների, բայց ոչ Հայաստանի կործանման հաշվին, որտեղ եթե Հայաստանը կործանվեց, ամեն ինչն է կործանվելու, մենք Արցախն էլ չենք կարողանալու պայն։ Անկամ եթե մենք հիմա Արցախը փրկենք Սյունիքի հաշվին, 10-15 տարի հետո ոչ Հայաստանը լինելու, ոչ Արցախ։ Այսինքն այս կարմիր գիծը չի հասկանում այս մարդը, ու նորից շարունակում է այս վատ ազդանշանը տալ Key West-ի մասին։ Սա հայտարարություն է, դուք հասկանում եք, այս Key West-ը մեր գլխին դառնալու է պատոհաս։ Լավ, մեր ժամանակը սպառվեց, հիմա մենք կընդմիջվենք Գովազդով, կվերադառնանք ու կշարունակենք զրույցը Արմեն Շփոչյանին։ The V Company, նորաբաց կենտրոն Գլենդելում, երկրում բացառիկ համարվող կրայոթերապի, Novotor, Normatec Plus Pro եւ Cryoskin տեխնոլոգիաները մեկ կտուրի տակ։ The V, խորը սառեցման եւ ուլտրակարմիր լույսի պրոցեդուրաների շնորհիվ ամենակարճ ժամանակում ամրապնդեք ձեր իմունային համակարգը։ Կարգավորեք արյան շրջանառությունը, ազատվեք մարմնի ցավերից, անցանկալի ճարպերից եւ կնճիրներից։ The V Company, պահպանեք առողջությունը, գեղեցկությունը, երիտասարդությունը ու եղեք ինքնավստահ։ Շարունակում ենք ծրագիրը եթերում, ARTN-ի նորություններն են, Արմեն Չիբուխչյանի հետ խոսում ենք այսօրվա երկրորդ նախագահ Քոչարյանի տված ասուլիսից մամուլի։ Ասուլիս չէ, ներողություն։ Ասուլիս։ Այո։ Շարունակում ենք։ Ուրեմն մարդը շատ օբյեկտիվորեն ասում է, ինչ օբյեկտիվ, ասում է, որ բացառվում է, որ ՀԱՊԿ-ը կարող է արձագանքել Հայաստանի վրա հարձակմանը, որը երկրորդ նախագահը այսպես է կարծում, որովհետև նախ նա ասում է, որ ՀԱՊԿ-ի ղեկավարները կապեր ունեն Ադրբեջանի ղեկավարի հետ, որքան հիշում եմ, եւ բացի դրանից նա հիմնավորում է, որ ՀԱՊԿ-ը ոչ թե չգործող կառույց է, այլ գործող կառույց է, բայց ՀԱՊԿ-ը գործում է այն ժամանակ, երբ որ բոլոր երկրների շահերը միաժամանակ, բայց դա գրեթե անհնար մի բան է, քանի երկիր կա այնտեղ, չէ՞, ոնց կարող է բոլորի շահը այնտեղ կան տարբեր երկրներ, այդ կառույցի երկրների մեծ մասի շահը մեր ճշնամու հետ է համընկնում, հետեւաբար ըստեյության ստացվում է, որ սա դեմագոգիա է, եւ ՀԱՊԿ-ը չգործող կառույց է, եւ ՀԱՊԿ-ը մեր ճշտում է, գոնե մեր համար, այսպես ասենք, մեր պարագայում ՀԱՊԿ-ը մեզ տանում է արկածախնդրության, տանում է Ղազախստան, որտեղից չինացիները մեծ ապտակով դուրս են հրավիրում, եւ այլը եւ այլը։ Հիմա տեսեք, շատ կարեւոր, ուրեմն մեսիջ, մնալ չմնալ ՀԱՊԿ-ում, իհարկե մնալ, պարզապես ասում է պետք է մնալ ՀԱՊԿ-ում, բա ոչ այսքանից հետո պետք է մնալ ՀԱՊԿ-ում։ Հիմա ուրեմն, ասում եմ, երբ զինված ուժերը եւ ՀԱՊԿ-ը երաշխիք չեն անվտանգության հարցում, միակ աշխատող գործոնը ըստ նրա մնում է Ռուսաստանը եւ այդ երկրի հետ անվտանգության ոլորտում կնքված պայմանագիրը։ Սա գործող հանգամանք է,
Բայց այս պատերազմը բացահայտեց այստեղ որոշ հարցեր։ Ռուսաստանի միջնորդ լինելը Ղարաբաղյան կարգավորման մեջ որոշ չափով, ես կասեի նույնիսկ էականորեն, սկզբից որոշ չափով, հետո էականորեն, սահմանափակում է քայլեր ձեռնարկելու Ռուսաստանի ազատությունը։ Հիմա դուք տեսեք քանի հակասություն կա։ Ես չհասկացա այստեղ ինչ քայլեր ձեռնարկելու մասին ասում է Ռուսաստանը։ Տեսեք, ասում է, ուրեմն քանի որ հապկը երաշխիք չի անվտանգության հարցում, ուրեմն պետք է ապավինել Ռուսաստանը, խորացնել Ռուսաստանի հետ կապը եւ ենթադրենք ռազմական ուժեր զարգացնել Ռուսաստանի միջոցով։ Այնուհետև ասում է, բայց այստեղ կա որոշ, այսինքն փոքր սկզբից որոշ հարցեր կան, որոշ ավելին էական հարցեր կան, այսինքն այդ որոշը միանգամից դարավ էական, որ պատերազմից հետո Ռուսաստանը միջնորդ է։ Եվ սա խոչընդոտում է Ռուսաստանի ձեռքերը կապում է, այո։ Ինչի մասին էի ես խոսում։ Ես ասում էի, հիշում եք քանի անգամ եմ ասել, հույս չունենաք, որ Ռուսաստանը կօգնի, որտեղ Ադրբեջանը խաղապահ մանդատը Ռուսաստանի չի տալիս։ Որ հանկարծ եթե Ռուսաստանը զենք տրամադրի Հայաստանի, կամ Ռուսաստանը որևէ հակա ադրբեջանական քայլ կատարի, Ադրբեջանը այդ մանդատի դեմ է դուրս գալու, ընդհանրապես ասել է, որ ջելը ռուսական զորքերը դուրս գան տարածքից։ Ռուսները ակնհայտորեն բոլորը ասում են այն մասին, որ ռուսները հստակորեն վախենում են ադրբեջանա-թուրքական տանդեմից։ Այս ակնհայտ է, Թուրքիայից որ միանշանակ վախենում են։ Հիմա հարց, լավ, եթե տեսեք, ասում է պետք է գնալ համագործակցել Ռուսաստանի հետ զարգանալու համար, հետո ասում է Ռուսաստանը չի կարող ձեզ օգնել, որովհետև ինքը միջնորդ է։ Հիմա ես չեմ հասկանում, այստեղ գիտեք ինչ, ես դրա համար եմ անդրադառնում, որտեղ մարդիկ պետք է հասկանան սա։ Սա խափեություն է, սա սուտ է բացարձակ, այսինքն քեզ ասում է գնա համագործակցի, հետո ասում է բայց մի րոպե, չսպասես որ քեզ կօգնի, այսինքն ինչ է նշանակում, սա հակասող միտք է։ Ավելի խորն է գնում Քոչարյանը, ուրեմն Քոչարյանը առաջարկում է, ես սաուկսերտի շատ չեմ կարող ծավալում անդրադառնալ, ասում եմ, եթե ցանկանում ես համբավդ վերականգնել լուծումներից մեկը, կարող է լինել միութենական պետության շրջանակում։ Ամենացավալի մասը հիմա այս ամբողջը լսեցիք, չէ՞, իմիջայլոց ես այս արտահայտությունից հետո մեզ տանում են միութենական պետություն, բարևում եմ ողջույններ դաշնակցությանը, եկեք միասին ողջունենք հեղափոխական անկախության ջատագով Քոչարանի թիմակից եւ այլն, մի խոսքով։ Եվ այստեղ մի հետաքրքիր հանգամանք կա, ուրեմն այսքան էլ ասեցիք, պետք է փրկվելու համար գնալ Ռուսաստան, բայց Ռուսաստանը ձեզ չի օգնելու։ Մարդը ասում է քիվեստը պետք անել, պետք է մեղրին տալ, արմեն, բայց մի րոպե, այստեղ մի բան, ես մի տրամաբանություն տեսա իր ասածի մեջ, չնայած ես անձամբ բացարձակապես համաձայն չեմ, այսինքն եթե հիմա չի կարող օգնել, բայց եթե մենք Բելարուսի նման դառնանք մի երկիր, այն ժամանակ մենք լրիվ փրկված կլինենք։ Ինչ տարբերություն։ Չէ, տարբերություն կա արդեն, իմ կարծիքով սա է ուզում ասել, եթե մենք ինտեգրվենք Ռուսաստանի հետ, ոնց որ ինտեգրվեց Բելարուսը, միութենական երկիր դառնա, այդ ժամանակ մենք Ռուսաստանի կողմից կստանանք լրիվ անվտանգության երաշխիքներ։ Գիտեք, եթե մենք նայում ենք այդ գնով, բայց այսինքն կորցնելով քո, ես ուրիշ բան ասեմ, ոչ, եթե մենք միացանք այդ պետությանը, մենք Բելարուսի եւ Ռուսաստանի հետ ստանալու ենք այդ նույն պատժամիջոցները, որի տակ են հիմա Բելարուսն ու Ռուսաստանը։ Մենք դառնալու ենք իզգոյ։ Դա մյուս կողմն է արդեն պատկերը։ Այո, եւ ես ինչ էի ուզում բացատրել, տեսեք, Ռուսաստանը մեզ կարող է օգնել, ենթադրենք, հա, տեսականորեն, եթե այդ վատ ուղությամբ գնանք, որ մենք կորցնում ենք անկախությունը, բայց փրկվում ենք։ Միայն այն պարագայում, եթե նա կարողանար միավորել Ուկրաինան, Ղազախստանը, Բելարուսը, գոնե Վրաստանը, Հայաստանը, այսինքն ինչ-որ մի հատ մեծ միավորում դառնար, որի արդյունքում Ռուսաստանի բանակը մեծանար, որտեղ ուկրաինական բանակի հաշվին ռուսական բանակն ու ուկրաինական բանակները միասին միացնես, դա արդեն գերազոր ուժ է դառնում։ Իսկ այսօր այդ բանակները միմյանց դեմ են։ Այսինքն ինչի է Ռուսաստանը ուզում, որտեղ Ռուսաստանը առանց Ուկրաինայի ասկի Թուրքիայի դեմ չի կարողանա, նույնիսկ Թուրքիայի դեմ չի կարողանալու։ Հիմա եթե Թուրքիան է գերիշխող այս տարածաշրջանում, այսօր գերիշխող ազդեցություն ունի եւ Վրաստանում եւ Ադրբեջանում, բնականաբար ավելի մեծ է Թուրքիայի դերակատարումը, քան Ռուսաստանի համեմատության մեջ, հա, բնականաբար Վրաստանում ավելի մեծ է արևմուտքի, բայց համեմատության մեջ ենք վերցնում։ Ռուսաստանը միայն Հայաստանում ունի ազդեցություն։ Ինչի մասին է խոսքը, ինչպես է օգնելու։ Եթե լոգիստիկ առումով Հայաստանը կտրված է Ռուսաստանին բոլոր իր թշնամական երկրներից, երկրներ իր համար Վրաստանը թշնամական է, պարզ է, եթե Ադրբեջանն էլ ընկերական չէ, որտեղ նրանք Թուրքիայի հետ են դաշնակիցներ, այսինքն նական պետք է շարժվի թուրք-ադրբեջանական շահերով, կամ այսինքն Թուրքիան կհամաձայնվի, որպեսզի Հայաստանին մցնեն Ռուսաստանի կազմի մեջ միայն մի պարագայում, եթե զիջեն Սյունիքը։ Ես սա ասում եմ արդեն պատերազմից ամեն օր հետո ասում եմ սա,
Այո, Թուրքիան այդ պարագայում թույլ կտա, որ Հայաստանը, որտեղ առանց Թուրքիայի թույլտվության, ես ես վստահեցնում եմ, Ռուսաստանը չի կարող Հայաստանին մտցնել միութենական պետության մեջ, կամ Հայաստանում պետք է բերեն Քոչարյանին իշխանության, Քոչարյանը ինքը դիմի մտնի միութենական պետության մեջ, ինչը ես ես վստահեցնում եմ, հաջորդ իսկ օրը կհանգեցնի ադրբեջանական ագրեսիային, որտեղ նրանք կհասկանան, որ իրենց նպատակները չեն իրականանում։ Հետևաբար այդ միութենական պետության մեջ մտնելն էլ անվտանգ չի մեզ համար, բայց ես կներեք մի կես րոպե ավել կխլեմ, որովհետև միտքը չեմ փոխանցի, գլխավոր մեխը։ Ուրեմն միութենական պետության մասին ասեցի, որ նա ասում է Հայաստանը որպեսի գործոն դառնա տարածաշրջանում, պետք է դիտարկի նաև այս տարբերակը, որ այս տարբերակի միջոցով գործոն դառնա։ Ինչ ասում, մեզ համար միանշանակ կործանում է, որովհետև դրանից հաջորդ քայլը լինելու է Սյունիքը կամ Մեղրին ամենաքիչը Արցախի հետ փոխանակելը, որը Հայաստանը կվերացնի ընդհանրապես որպես պետություն։ Եվ Քոչարյանը սա բացահայտ ասում է Քիևը շեշտելով, բայց հիմա տեսեք ինչ ասում։ Ուրեմն, բայց միութենական պետության միանալու առաջարկ չի եղել, չկա նաև քննարկում, նկատում է Քոչարյանը, ավելացնելով սակայն, որ առաջարկը պետք է հնչի հայկական կողմից։ Այդ պրոցեսի նախաձեռնողը պետք է լինի Հայաստանի Հանրապետության իշխանությունը։ Ինքը պետք է ասի այս խնդիրների լուծումը տեսնում ենք այս ճանապարհով։ Ինչ է սա նշանակում, կարճ ասեմ, Քոչարյանը ասում է Ռուսաստանին, ինձ օգնեք ես դառնեմ նախագահ, ես Հայաստանի անկախությունը ձեզ կվաճառեմ։ Քիևն էլ շեշտելով ասում է Մեղրին ու Արցախն է կփոխանակեմ, դուք խնդիր չունեք, այսինքն Հայաստանը մի վարկյանում ընդհանրապես կվերանա քարտեզի երեսից։ Ինչ ասեմ, տխուր եզրահանգումներ են Արմեն, բայց ես ամենիրը դե հասկանում եմ, բայց գիտեք, ես ինքս կասկած չունեմ, որ սա իրականություն է։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալություն։ Այսքան այսօրվա համար սիրելիներ, կհանդիպենք վաղը։ Սվաղ ինչ օրենք Արմենի շմեր։ Ուրբաթ։ Ուրբաթ։ Ուրբաթ, այո։ Ինչ վաղը, ցտես։ Հաջողություն։